Սիրելի հետևորդներ, երևի բոլորդ էլ տեսել եք վերջին ժամանակներում մի տեսանյութ տարածվեց, որտեղ թերի տուփերը բացում էին և տուփերի մեջ ամբողջությամբ որդեր էին։ Ինչ եմ ուզում ես այս տեսանյութով ձեզ ցույց տալ։ Ես ուզում եմ ձեզ ցույց տալ այն թեյերը, որ ես օգտագործում եմ և գրասենյակում, և իմ ընտանիքում։ Այսօր ուզում եմ ձեր աչքի առաջ ես բացեմ և ցույց տամ այն թեյերը, որը մենք ենք օգտագործում, և ուզում եմ, որ տեղեկացված լինեք, որ Ֆաբրիկ ընկերությունում կան այսպիսի հրաշալի թեյեր, առողջ ծննդակարգից մեր Նիչայև Family Club-ի թեյերը տարբեր համերի ունենում ենք։ Դուք կարող եք ընտրել ձեր նախընտրած համը, և տեսեք ինչ գեղեցիկ ինքը փաթեթավորում է։ Տուփի մեջ 20 փաթեթ է և փաթեթների մեջ թեյերն են, և ունենում ենք նաև այսպիսի թեյեր առողջության բաժնում, ամբողջությամբ 100% բնական բաղադրիչներով, տարբեր թեյեր են, օրինակ սա իմունիտետ բարձրացնելու համար է, ունենք սամոքսի համար, ունենք շաքարի համար, շաքարը կարգավորող ունենք հոդացավերի համար, ունենում ենք սրտի համար, հանգստացնող, սա հանգստացնողն է իմ մոտ առկա թեյերից, ես երկուսից էլ կբացեմ, և սրանից, և սրանից, և ձեր ներկայությամբ ցույց կտամ փաթեթի միջի բաղադրությունը։ Հիմա ես երկու փաթեթներն էլ կբացեմ և կլցնեմ անձեռոցիկների վրա, որպեսզի դուք տեսնեք փաթեթի պարունակությունը։ Սա Նիչայև Family Club-ի թեյերից է, տեսեք ինչ գեղեցիկ փաթեթավորմամբ է այն, շատ հարմար օգտագործման համար, հիմա կկտրենք և պարունակությունը կդատարկենք անձեռոցիկի վրա։ Հետո կվերցնենք մյուս փաթեթը մեր բժշկական շարքի թեյերից և նույնպես կդատարկենք անձեռոցիկի վրա։ Ահա։ Եվ մոտիկից հիմա ցույց եմ տալիս ձեզ մեր թեյերի բաղադրությունը, տեսեք, ոչ մի արտարոցման չեք տեսնի թեյի մեջ, այն տարբեր տեսականի ունենք այս թեյերից, տարբեր մրգային համերի, դուք կարող եք ընտրել ձեր նախընտրած համը, ձեր սիրելի համը, այն շատ բազմազան է և շատ մատչելի, տուփում 20 փաթեթ է ներառված։ Եվ մեր մյուս շարքի, բժշկական շարքի թեյն եմ հիմա մոտիկից ձեզ ցույց տալիս, տեսեք այն բնական բույսերից է ամբողջությամբ, տարբեր բույսերից հավաքված թեյեր են թրմելու համար, այն նախատեսված է տարբեր օրգան համակարգերի համար, մենք ունենք և հոդերի, և սրտի, և ստամոքսի, մի խոսքով տարբեր օրգան համակարգերի բուժման համար։ Ահա մոտիկից ցույց եմ տալիս երկու թեյն էլ, սիրելիներս ուշադիր նայեք, եղեք տեղեկացված և իմացեք ինչ եք դուք օգտագործում ձեր առօրյայում։ Մեր տանը և գրասենյակում ես օգտագործում եմ միայն այս թեյերը։